Պատիվ ունեմ ելույթները ոնց որ Սերժի ոդկաստի ոդկաստը լինեն։ Այդ ոդկաստի սիքուելը ոնց որ լինի, էլի։ Հերիք չի Սերժը ոդկաստ ունի, մի հատ էլ Սերժի ոդկաստն էլ իր ոդկաստը ունի։ Ոնց որ ասենք մի հատ լինում է, չէ, անիմաստ երազ ես տենում, ու մի հատ էլ այդ անիմաստ երազի մեջ անիմաստ երազ տեսնես, էլի։ Ու այսինքն, երբ որ ես իրենց լսում եմ, ուղղակի անհասկանալի է։ Հա։ Եւ պարոն Մամիջանյան ասում է, մամուլում տեղ գտավ ու շարունակում է մի բան, որը որ ադրբեջանական մամուլում է տեղ գտել։ Խոսքը Ադրբեջանի նախագահի հարցազրույցի մասին է։ Բայց Հայկ Մամիջանյանին եթե որևէ մեկը, ասենք, Մարսից իջնի եւ լսի, կմտածի, որ հայկական մամուլում է տեղ գտել այն բանը, ինչի մասին որ խոսում է, այսինքն իրեն հարազատ մամուլում է դա տեղ գտել։ Ոնց կարելի է կանգնել եւ չասել գոնե մի հատ ադրբեջանական մամուլում տեղ գտավ։ Ըստ մամուլում տեղ գտավ եւ հղում է անում Ադրբեջանի արտաքին գործերի նախարարին, որպեսզի կարողանա ինքը իր քաղաքական մեղադրանքը կամ զրպարտությունը հիմնավորի։ Սա եւս հետաքրքիր նյուանս է, որը որ բացահայտում է իրենց մտածողության բանը, էլի, այդ մակարդակը։ Եվ ես նայում եմ, որ Քոչարյանի, Սերժ Սարգսյանի այս հարցազրույցները, պոդկաստները եւ այլն մարդկանց նյարդայնացնում է, անհանգստացնում է։ Ես ուզում եմ ասել, որ պետք չի նյարդայնանալ, սիրելի ժողովուրդ։ Պետք է ուղղակի նայել եւ հասկանալ, որ սա եւս ժողովրդավարության ձեռքբերումն է։ Այն որ Սերժ Սարգսյանը պատրաստ է ժամերով նստի եւ, ասենք, խոսա, Սերժ Սարգսյանը ժամերով նստի եւ խոսա։ Ո՞վ է տեսել Սերժ Սարգսյանին հոդաբաշխ միտք արտահայտելիս, երբ որ ինքը 10 տարի եղել է Հայաստանի Հանրապետության նախագահ, կամ Ռոբերտ Քոչարյանը, որ երբ որ նույնիսկ քնած է, տառասխալ է անում։ Բայց ասենք ինքը հիմա, ասենք ամիսը մեկ բան հարցազրույց է անում, ճեպազրույց է անում։ Ինչի համար է սա։ Որովհետեւ իրենք արդեն գործում են ժողովրդավարական կառավարման համակարգում, որտեղ իրանք իրանց հույսը պիտի դնեն իրանց խոսքի վրա, որովհետեւ փողի վրա հույս դնում են, չի ստացվում, կրիմինալի վրա հույս դնում են, չի ստացվում, բանը, սրբապիղծ տերտերների վրա հույսը դնում են, չի ստացվում, ինչի վրա հույսը դնում են, չի ստացվում, մտածում են դե լավ, մի հատ կարող է նաև մեր խոսքի վրա հույսը դնենք եւ խոսքի վրա էլ դե տեսնում ենք ոնց է ստացվում իրանց մոտ։ Եւ ամփոփելով ուզում եմ ասել, որ մենք մի քանի օր առաջ Տավուշի մարզում էինք եւ հանդիպում էինք մեր հայրենակիցների հետ, եւ այնտեղ տավուշցիներից մեկը մոտեցավ ինձ, այսպես կիսա շշուկով ասեց. «Պարոն Կոնջորյան, հանկարծ այդ մարդակերներին իշխանությունը չհանձնեք»։ Ես ասացի, որ այդ մարդակերներին իշխանություն հանձնող կամ չհանձնողը դուք եք։ Եվ 2021 թվականին դուք արդեն այդ մարդակերներին իշխանություն չեք հանձնել, եւ 2026 թվականին եւս դուք այդ մարդակերներին իշխանություն չեք հանձնելու, որովհետեւ Հայաստանի Հանրապետությունում մարդակերների իշխանությունը անշրջելիորեն ավարտված է, եւ մարդակերների իշխանության պարագլուխները ուզում է պոդկաստ անեն, ուզում է գլուխ տան, ուզում է Հանրապետության հրապարակում բալետ պարեն, իրենց իշխանությունը վերջնականապես Հայաստանի Հանրապետությունում ջախջախված է։